Barev zez bare kamner, yeterum noris gdik showna. Esorva teman khara anekdotner. Mi khoskov gnatsink arach. Ara tsovis mnat chera arsa dors gal erekhin girk, stetnorsin asma. Kanerek chek asi vorteg aprum Vadalazandon. Meke galis angenein asma tagek shnor avor ekanzi tagayatsanve. Ասմա աղպեր շնորավոր աշկներես դուս, ասմա բակինը դվոնց է իրան ազգում, որ ասմա սուսեք կնիկս իմանա ինչ կսպանի։ Երկու ունգեր իրարդ խմում են, ես մի ինգերն ասմա, արա լավ արդեն ուշա ես էլ նեմ էթամ, ասմա, ինչն է ուշ, որ աղպեր խմում ենք էլ, արա ասմա ձեր ժամացուցիկ կկունը արդեն 4 անգամ գլխիս ծարտեց։ Ասնգեր անգերոջ ասմա, ապե դու միշտ ես կակազում, ասմա, չէ, չէ, ապե մենակ խոխոսալուց։ Հանդ կնի կնում է ոշում կենթանների բազար, տասատ ակլորը արնում միատ հավ, մեկ էլ ես ծախողն ասմա, այ քուրջան ասմա, ախեր հակարակ ես արը, պտի տասատ հավ արնես միատ ակլոր, ասմա, չէ, շատ էլ ճիշտ եմ արել, ասմա, գոնե ես մեկի բախտը թոբերի։ Մեկը զանգում է բարեկամին, ասմա, աղջի Վարդուշ, վաղը որ գաք մեր տուն զանգը չտաք, չի աշխատում, ոտով դուրը կծեցեք, ասմա, պախի ոտով ծեցենք, ծերով չենք կարա ծեցենք, ասմա, աղջի խի դատակ ծերով եք կալու։ Ես գայշնիկը մոտենում է կին վարորդի, ասմա, կներեք, ասմա, որ թունել եք մտնում, խի լույսերը չեք միասնում, ասմա, այդ սավտանեմ, ես էդ թունելի լույսերի տեղը չգիտեմ, որ միասնեմ։ Ասմա տկլոր աղջիկը մտավ ու բանկը թալանես դուրս եկավ ու ոչ մի տղամարդ նրա դեմքը չի հիշում։ Արա երկու գիժ նստած են ելում ես, մեկը ծարավում է, մեկն ասմա արա գնում ես ջուր խմես, ասմա հա, ասմա իմ տեղն եք խմես էլի, եսի գնում խմում գալիս ա ու սկսում ա ծիծաղել, ասմի գիժն ասմա արա ինչ ես ծիծաղում, ասմա ապե քո տեղը կանալիզացիայից եմ ջուր խմել։ Հանդ չարդուկ ոսկե ձեկնիկ աբրնում, ես ձուկն ասում է իրեքը ծանկություն պայի կատարեմ, ասմա աբեր են 16 արգանի վիսոտնի շենքը տենում ես, ասմա հա, ասմա անեն ձարավ ոպշեմ, ես առաջի հարգի վեշերը կրի 16-րդ հարգ, 16-րդ հարգի վեշերը կրի առաջի հարգ, ասմա լավ, կրում պրծոնում է գալիս, ասմա երկրորդ ծանկությունն ասա, ասմա աբեր, հիմա նույն ձևի հակառակ ասմա, 16-րդ հարգի վեշերը կրում ես իջեցնում ես առաջի հարգ, առաջի հարգի վեշերը կրում ես անում ես 16-րդ հարգ, օրենք ես ձուկը չգռալ են կրում անում ա վերև իջեցնում ացս գալի, ասմա երրորդ ցանկությունը տասա, ասմա աբեր, լավ, հիմա էլ երկրորդ հարգի վեշերն ես կրում 14-րդ հարգ, 14-րդ հարգի վեշերն է կրում ես առաջի հարգ, որ ասմա չեմ ասկնում, մետ նորմալ ծանկություն չունես, ասմա ինչ հաճույք ես ստանում սրանից, ասմա այդ սավտանը մի ես պրոստը դվիժենի սիրող տղայն։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։